Cristalline, Hamov Jur, Patmakanah Puritz. Ideea pe asemenea, Zori Balayani, amena baterii marcanțiți, Mekner, Ghebnera, et amateur, Arțachian, Șarjman, Masnachiț, ima stațiveți se teveală. Եթե նա պատկերացնում էր, թե ինչպես կարող է հաստեն Ստեփանակերտ, հիմա ես հարց եմ տալիս Նիկոլ Փաշինյանին, որպես պետության ղեկավար, տեսնում ես 120 000 մարդկանց վիճակը, տեսնում ես, թե ինչպիսի արդեն պայմաններում են նրանք հաց մուրում անգամ, այն առումով, որ հաց են փորձում գտնել մի տեղից, և տեսնում ես, որ երեխաները ինչ վիճակում են, ծերերը ինչ վիճակում են, հղիները և այլ և այլ. Հիմա կանգնեցրել ես դեմոնստրատիվ մի շարան իբր սահմանի մոտ և ասում ես տեսեք, ես ուզում եմ անցկացնեմ, ադրբեջանցիները թույլ չեն տալիս, ես քեզ առաջարկում եմ, դու դուխով տղա ես, չէ, ոնց որ թե, առաջարկում եմ որպես պետության ղեկավար, գնաս այդ շարասյունը գլխավորես և շարժվես դեպի Ստեփանակերտ. Չէ, ես ասում եմ, ինքը պարտավոր է հիմա, հաշվի առնելով այդ ինքն է ասում, չէ, հումանիտար կատաստրոֆա է, հումանիտար ճգնաժամ է, ցեղասպանություն է, էթնիկ զտում են ուզում անեն, եւ այլ, դե այդ բոլորը հասկանալով, դե գնացեք անցկացրեք այդ ամբողջը, դուք տանում եք այնտեղ ոչ թե զենք, այլ տանում եք հումանիտար օգնություն, դե ես տեսնեմ, թե այդ ինչպես աշխարհի է առջև, պետք է հրավիրել այդ ժամանակ բոլոր լրագրողներին, լավ հեղինակավոր, ուրեմն ամսագրերի, թերթերի և հեռուստատեսության լրագրողներին, դիվանագետներին այստեղի կորպուսի, և դու նստես մեքենան և գնաս առաջ, այդ դեպքում դու կլինես պետության ղեկավար, այդ դեպքում դու կլինես ազգի առաջնորդ, բայց եթե դու անընդհատ ընդամենը դիմում ես սրան, նրան, թե եկեք ինչ-որ ձևով օգնեք, տարեք, բերեք, ոչ ոք, դա չի անելու, այստեղ է, որ ամենակարևոր հանգամանքն է, թե ինչպիսին է, ինչպես է իրեն դրսևորում պետության ղեկավարը, ոչ թե խոսքով, ոչ թե ինչ-որ ես ինչ գիտեմ բոլոր այդ մնացած ատրիբուտներով, այլ գործով, որովհետև եկել է այն պահը, երբ որ կամ մենք պետք է ուրեմն փրկենք մեր հայրենակիցներին, կամ ուրեմն նրանք ստիպած են լինելու կամ էթնիկ զտումներ լինեն կամ հեռացնի Ադրբեջանը, և ամեն ինչ սկսվել է նրանից այս ամբողջը, երբ որ դու հաս հայտարարել ես, որ Արցախը Ադրբեջանի մաս է, հիմա տեսնելով այս իրավիճակը, այս ճգնաժամը, այս ողբերգությունը, ուրեմն պարտավոր ես հրաժարվել այդ քո բանավոր հայտարարությունից, որովհետև դու ընդհանրապես դրա իրավունքը չունեիր, դու իրավունքը չունեիր, գգա ժամանակը և դա դատարանով կհաստատվի, որ դու իրավունքը չունեիր հայտարարելու, որ Արցախ Ադրբեջանի մաս է, որովհետև ոչ դու պատասխանատվություն ես ուզում կրես Արցախի ապագայի համար, ոչ էլ դու փորձում ես ընդհանրապես իրականում գործողություններով փրկես հայ ժողովրդի այդ հատվածը, ուրեմն կնշանակի կամ հիմա դու հրաժարվում ես քո հայտարարությունից, դա փոխում է իրավիճակը, նորից վերադառնում են այն ուրեմն համանախագաները, որոնք կային Մինսկի խմբի, որովհետև նրանք էլ այլևս գործ չունեն անելու, որովհետև եթե դու հայտարարել ես, որ դա Ադրբեջանի մաս է, այն մարդն ասում է, ես իմն է, ես էլ իմ տարածքում ոնց ուզում վարվում եմ, և այստեղ է, որ նաև Արցախի ղեկավարությունը, ես արդեն պարզ ուզում եմ ասեմ, բոլորն են ասում, բայց հիմա ես էլ եմ ուզում ասեմ, Արցախի ղեկավարությունը ինքն էլ նույն այսպիսի կեցված պետք է ընդունի, ինքը պետք է պահանջի, որպես այս երկրի այսպես ասած ղեկավարը հրաժարվի այդ հայտարարությունից, սա ձեր գոյաբանության խնդիրն է, և ես ուղղակի չեմ հասկանում ոնց կարելի է հիմա շարժվել նույն ուղղությամբ, հասկանալով, որ դա տանում է այդպիսի ծանրագույն վիճակին, ներքին իրավիճակը սրվում է, որովհետև այլ կերպ չերել կարող լինել, շատ լավ է հաշվարկված Բաքվում ես ամենը, իրենք շատ լավ հասկանում են, որ մարդկանց հասցնելով ծայրահեղ վիճակի, մարդիկ իհարկե պետք է թշնամանան իրար դեմ դուրս գան, ինչքան կդիմանան,
Երբ որ տեսնեն, որ երեխան սովոյ արդեն չգիտեմ ինչ հյուծվում է եւ ընդհանրապես չի կարողանում ինքը իր սովորական կյանքով ապրել։ Եվ դա